Հեռախոսահամարների մեծ բազայի արտահոսքը եղել է, հազանգում են տեղեկատվական անվտանգության փորձագետներն ու տեղեկացնում, այդ համարներից 280,000-ը հայկական բաժանորդների բջջային կոդով է, ինչը նշանակում է, որ հայաստանցիները նույնպես թիրախում են։ Ոլորտի մասնագետ Լևոն Իսաջանյանի համոզմամբ դա GetContact հավելվածի բազան է, որտեղ հստակ երևում է, թե որ անձինք են օրինակ հատուկ ծառայությունների աշխատակից։ Իրանից ներկայացնում է այնպիսի տվյալներ, որոնք որ 101% հավանականությունով կարող են դուրս եկած լինեին մարդկանց հեռախոսների կոնտակտային լիստերի մեջ, թե ինչպես են մարդիկ տարբեր համարների տակ գրանցում իրենց կոնտակտների անուններ։ Ռիսկ է նա, որ օրինակի համար ըստ հեռախոսահամարի շանս կա, որ եթե ինչ-որ հանձ լինի ումով, որ ինչ-որ մեկը հետաքրքրվի, կարող է այդ տվյալները բանանի, հա, իդենտիֆիկացնել։ Նման օրինակ արտահոսքերը նրանով են առանձնահատուկ, որ տեղ երևում է մարդկանց աշխատանքային կապվածությունը, չգիտեմ, մասնակիցացումը, պաշտոնը, հա, դա նշանակում է, որ այդ մարդիկ կարող են թիրախավորվել թշնամի պետությունների հատուկ ծառայությունների կողմից։ Իսաջանյանի տեղեկացմամբ տվյալները վաճառվում են հատուկ մասնագիտացված տեղերում, որտեղ տարբեր նպատակներով են դրանք ուսումնասիրվում։ Տեղի ունեցած արտահոսքի մեղավորը ոչ թե բջջային օպերատորներն են, այլ մարդկանց թվային անվտանգության հիգիենայի կանոններին չհետևելը։ Իսկ ինչպես է անհրաժեշտ պահպանել տեղեկատվական անվտանգության կանոնները։ Նախ պետք է զերծ մնալ GetContact ծրագիրը ներբեռնելու գայթակղությունից, իսկ ներբեռնված լինելու դեպքում անմիջապես հեռացնել։ Այդ հավելվածը հնարավորություն է տալիս պարզելու, թե ում է պատկանում տվյալ հեռախոսահամարը։ Երբ որ դուք առաջի անգամ ներբեռնում եք ձեր հեռախոսի մեջ, առաջի անգամ հարցնում է, թույլ կտաս, որպեսզի մոտ գործի օրինակի համար կոնտակտների բազա։ Երբ որ թույլ ես տալիս ձեր մոտի տվյալները, ինչը որ կա, ուղարկում է անպայն իրանց սերվեր։ Եթե ծրագրային ապահովման մշակողը ենթարկվի հարցակում անգամ ինչ-որ մոտ խոցելիություն ունի, որոնց միջոցով հնարավոր է տվյալները ստանալ չարտոնագրված անձանց կողմից, իրենք կարող են դա ստանալ։ Կիբերհանցագործները, չգիտեմ, թշնամիները արդեն մի բան գիտեն ձեր մասին, դա իրենց գործը կրկնակի հեշտացնում է։ Երբ որ ճշմարտան նման ավելի հնչում սոցիալական ինժեների հարձակումը, երբ որ քո մասին արդեն ինչ-որ մի բան գիտեն, որ թվում է, որ ուրիշ մարդ պիտի չիմանա, դուք ավելի հակված եք լինում վստահ եք։ Պետք է ձեռնպահ մնալ նաև կասկածելի հավելվածներ ծրագրերի ներբեռնելու, դրանք որպես կանոն տեղորոշման տվյալներին, կոնտակտներին, տեսանյութերին ու լուսանկարներին հասանելիություն են պահանջում։ Մասնագետները հորդորում են չգրանցվել նաև այն կայքերում, որոնք պահանջում են գրանցում սոցիալական ցանցերի էջերի միջոցով։ Դատևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։